Ադրբեջանական բենզին են վաճառում հայաստանյան որոշ լցակայաններում, կգնեք։ Չեմ առնի, ես չեմ գնի։ Կոնկրետ եթե ես մի անձ մեքենա չեմ գնի, բայց չեմ առնի, չեմ գնում։ Ես դրան էլ չեմ ուզում, դա խաբուսիկ մոմենտներ է, խաբում են այմա։ Ախր ես թուրքի չանկնել եմ ընկել։ Իհարկե պետք է վաճառեն, մի քանի ողորմելիները կան, որ մի քիչ էժանա վերջ, էսա որ կա, բայց չի ասում, այդ բենզին եկավ, առնելու են իրանց մամաները լացացնեն։ Ում ես հարստացնում, ում ես հարստացնում։ Բենզինը Ռուսաստանից ես կպել։ Բա խի հիմա էլ չոքել ես Պուտինի ոտերն ես լիզում, գնացիր տեղը դրեցիր, հա։ Արա դու ով ես, որ կարնաս Պուտինի դեմ խոսաս։ Դու ով ես, այ մժեղ։ Պուտինը ոտը դնի վրեն, վրեդ կխեղդվես դու։ Ադրբեջանը ինքը բենզին ներմուծում է։ Իր բենզինը իրեն չի երգում։ Ինքը ուրիշ տեղից բենզին է ներմուծում։ Այդ ադրբեջանական դեղից բերած ոչ մի բենզին էլ ինչ կապ, դա կապ չունի, հա մի 60-70 դրամ էժան է ծախում։ Ինչ կապ ունի դա։ Այնտեղ գրած է բենզին կալոնկեն, չի գրած ադրբեջանական։ Էդ ինձ ինչ օգուտ, 10 օր էժանացրին 30-40 դրամ, հետո թանկացրեցին։ Էդի բիզնեսմենին ա ձեռ տալի, ով բիզնես անում, նրան ա ձեռ տալի։ Ես ինչ իմանամ, էդի ադրբեջանական ա, թե ինչ ա։ Որ իմանաք կոնկրետ ադրբեջանական բենզին ա։ Երևի չէ։ Երևի չէ։ Երևի չէ։ Ախպեր, թող սահմանը փակ մնա, ոնց ենք ապրել մինչև հիմի։ Մեր հողու ջրով, չէ։ Հողու ջրով ապրել ենք, հիմա էլ թող ապրենք։ Ինչ ես Թուրքիա հետ սահմանը բացում, որ ինչ ելնի։ Որ ինչ ելնի։ Ես իմ ինչ ելնի։ Ես իմ ինչ ելնի։ Այդ բենզինը բոլոր տեղերից էլ գալու էր, պարտադիր չէր, որ Բաքվից գար։ Այդ մինչև հիմա, որ ինքը Ադրբեջանից չի բերել, բենզին չի եղել Հայաստանում, շատ լավ ա եղել, ամեն ինչ էլ եղել ա։ Կյանքումս թուրք չեմ սիրել, ոչ էլ կսիրեմ, ոչ էլ կհարգեմ, ոչ էլ ինչ որ խեղդվի կարող ա փրկեմ, չեմ փրկի։